Մեկը տարածքային կառավարումը, ԱԱՑ-ը եւ ոստիկանություն։ Ես վստահ եմ, վաղը միտի մի բան ոչ մի Բագրատաշենու։ Իրանք ամաչում են մեզ ընդունեն, կանչեն վերև ինչ լսեն, ասեմ Ալան Թանանա, կոռուպցիայով մեկը մանա գալի անունով, ամբողջ Լոռու մարզում, դա կռիվ տանք հանենք Լոռու մարզից։ Վստահ եմ վաղը փոփոխություն ա լինելու, բայց ես նաև խնդրում եմ, կիրակի օրը, եթե չունեք տարածք, 40,000 դոլար մի տվեք, եկեք չնչին գներով գործարաններ կան, տրամադրենք, քննական բաժանմունք բացեք, մարսակետ բացեք, ես չգիտեմ, կունենան ինքնասիրություն, որ կիրակի օրը, հենց վաղը չեմյուսորը, մենք մեքենա հաշվառումից հանենք կամ հաշվառենք, հա, կունենան այդ ինքնասիրությունը, ես կուզենամ վարչապետը հենց այդ հանձնարարությունը տա, որ շաբաթ կիրակի քննական բաժանմունք աշխատի եւ մաքսատ տունը, եւ մեր առաջարկները ընդունեն, գործարաններ կա, տարածք են տալի, ասենք թե օրենքը գրածա, պիտի գնացքը մտնի այդ տարածք, 2008-ը թվի օրենք, կամ կշեր պիտի լինի, դու կեսել եք մեքենան կշռել, ի՞նչ կշեր, 6 ամիսը մնացել, ասալը շտապնը, ձերդ խփի սեղանին, ասա, վաղվանից ա հարցերը լուծվի ես մարդկանց, մարսան զերծեն, աշվառումից անեն, գրացման սա հարցերը լուծեք, թող ապրեն 6 ամիս, հետո ինչ կլինի չգիտեն, վաղվանից պիտի փոխվի, վաղը մեկը չփորձվի, հենց հենց գրանցվի Բագրատաշենու, առանց Հայաստան մուտք գործելու, բոլոր գրանցումները գյուղապետին կանչում ես, նկարում ա, ծանոթանում ա, գրանցում ա, ասում ա հաջողություն, թող գրանցվի, բայց դեմքը տենա, եւ մտածենք ոնց անենք, որ մարդիկ մեր շուկայից առնեն, մենք մեր վրա չծիծաղեն, Վրաստանի քաղաքացիները չծիծաղեն, մեքենա ծախեն մեզ, չեն ծախում, ասում ա չես ուզում կտամ Ղազախին կամ Ռուսին կամ Դաղստանցին, վաղվանից փոխվի իրավիճակը, եւ կիրակի օրեն փորձեք, աշխատեք, պարոն վարչապետ, հանձնարարություն տվեք, հենց ես պայից փոխվի թող իրավիճակը, ես գիտեմ, որ կուզեք կանեք, տեղաշարժ ենք անում, ինչ եք նեղանում, ինչ են զանգում ոստիկանությունից, ես ինչ ես ասում, ինչ ես ասում, բա չասե, ի՞նչ էլ ոչ, իմանանք, 2 շաբաթ առաջ ասեցի, ասիկ ճանապարհը մի փակի, ինչի ես փակել, ասի գնում եմ վարչապետի տուն, 6 ամիսա հյուր եմ գնում, չեք տողում, Ստեչի, Իտալիա, Շվեցարիա, խափում եք, գնամ տենամ ասեմ ընկեր, ես անգործության են մատնված, մենակ մարդ, ես չգիտեմ էլի, դերասանություն անեմ, գնամ տենամ ով ա 18,000-ով տեղը ծախը, թռեմ պոլի, ի՞նչ գործ ունեք այդ քաղաքացու հետ, գնացեք պետական մարմինների մարդ բռնեք, 2 օր, ես 2 օրում պիտի լրիվ փոխվի, ես վստահ եմ հիմա հանձնարարությունը ստացել են, պարզապես ամաչում են, մեր ես տեսակետը լսեն, որ ասենք խայտառակությունը, 6 ամիսա պարոն վարչապետ, ես մարդկանց ասում եմ, ես մարդիկ մեռան տանել բերելով, դիվանագիտությամբ են զբաղվում, Տիգրանին ոնց անենք, շիպշի անենք, խապենք, մի 2 շաբաթ էլ ծրենք, մի ամիս էլ չխոսա, վերջը պիտի հասնենք, գամ ասեմ, չէ, ու շատ լավ կլիներ, որ 3 ամիսը մեկ հանդիպենք, պարոն վարչապետ, մենք ներ չէ, մեր հույսը վարչապետա, որ գանք ձեռը սխնենք, ասենք վարչապետին հանդիպեցինք, հանդիպում ենք մեր խնդիրների լուծում տան, մեզանից սաղ տրախ տրախ են լնում, մեկ նախագահան տրախում են, որ այս տեսիսուտ մեր մասին խոսացին, ոստիկանությունը նեղանում ա, բոլորը նեղանում են, ինչ հետ նեղանում, խոսում ենք հարցերին լուծում տան, հարկ չենք լուծում, ինչ որ մի բանից խուսափում է, խոսացեք գործը առաջ գցենք, ե
ես ոնց տեսնում եմ, ամոթից գազմուն կա վերև հրավիրելու եւ այս ամենը լսելու։ Բայց ոչինչ, ես իմ պետականության համար եմ անում։ Ես ոչ հետ եմ ետում, բայց ներկայից էլ շատ դժգոհ եմ։ Հենց ես իմ իրավիճակից, իմ ավտոնետողների։ Հիմա ես գնում եմ երկու, ետում եմ, ես գնում եմ Բագրատաշեն։ Ուտենա մինչա կատարվելու։ Վաղը առավոտվանից բոլոր ավտոնետողների ասում եմ ու զանգ եմ սպասում, որ փորձվի մեկը գրանցվի ինձ։ Սա մեր անձնական խնդիրը չի, սա մեր ազգային խնդիրն է, մեր պետականության խնդիրն է, ինչի համար, որովհետև գործող վարչարությունը ներկայի սահմանված գործող կարգ ավտոներկրման դաշտում ստեղծում է մեր համար պրոբլեմ, համար մեկ պրոբլեմը Վրաստանի ավտոներկրողը եւ ավտովերավաճառողը ավելի շատ հնարավորություններ ունի ընդհուպ միջև հնա նոր հնչեց, որ Հայաստանի Հանրապետությունում գրանցման ինչ որ փաստաթղթեր տալու օտարերկրյա քաղաքացիներին, որպեսզի այդ օտարերկրյա քաղաքացին չգա Հայաստանի Հանրապետություն, օտարերկրացի ցանկացած մտավ Հայաստանի Հանրապետություն, որ մի օրվա համար առնվազն ծախսել են պետք, որից մենք հրաժարվում ենք այսօրվա մեր դրած մեխանիզմներով, ինչի համար, ինչ ենք մենք ուզում անել, հնարավորություն կար օտարերկրացում բերել, ներդրումներ, նաև գումարներ կգային որոշակի, կծախսվեր այդ մարդը 10 օր առնվազն մնալու էր Հանրապետությունում, թե ոչ, իհարկե մնալու էր, օրեկան որոշակի մեր բարիքներից օգտվելու էր, թե ոչ, իհարկե օգտվելու էր, գումար էր բերելու, բայց այսօրվա գործող կարգով դա հնարավոր չի, հարկման մեխանիզմները դարձել են հետին ուժ են տվել 18 թվականի որոշակի ժամանակացածում էլի վաճառած մեքենաների համար էլի գումար են ուզելու։ Չկա նման բան, դա հետադարձ ուժ է, դա խնդիր է, դա սահմանադրական իրավունքների խախտում է։ Բացի այդ, խախտվում են նաև կոնկրետ հարկով հարկվելու հարկատեսակի ընտրության իրավունքը, այսինքն սա էլ է անտեսվել այդ նախագծով։ Խնդիրը հետևյալն է, գոյություն ունի կարգ, քաղաքացին պետք է գա գրանցվի, վերահսկեք թող այդ կարգը պահպանվի, այլ բան չենք ասում, չենք ասում նոր հեծանիվ հորինեք, գոյություն ունի գործող կարգ, քաղաքացին գա, ներկայանա պետական մարմնին, մեր առաջարկով նաև մուտի դեպոզիտ 500,000, որպեսզի ի օգուտ պետության որոշակի միջոցներ լինեն։ Իսկ դա ներկրողներին ինչ վնաս է հասցնում, հայաստանյան ներկրողներին։ Այսինքն այս ամբողջ շղթայից ներկրողները, մեր հայ ներկրողները դուրս են գալիս։ Հետևաբար այն դրամական միջոցները, որոնք շրջանառվում են առանց մեր հայ ավտոներկրողների ձեռքերի։ Հետևաբար այն օտարերկրացիները, որոնք դա անում են, նրանց է մնում եկամուտները։ Եվ մեր պետական բյուջեն զրկվում է այդ եկամուտներից։ Ուղղակի փորձելու ենք հասնել կառավարման համակարգի արդյունավետության ապահովմանը։ Ասես մեր ավտովարորդների պաշտպանության լիգայի նախագահը, գնալու ենք հյուր պարոն վարչապետին, գնալու ենք հյուր պարոն փոխվարչապետին, մեքենաներով, եթե կարան թող դիմավորեն, ինչ ասեմ, ճանապարհ չենք փակելու, բայց օբյեկտիվորեն այդպես է ստացվելու, որտեղ 5000 մեքենա, երբ որ դուրս գան փոքրիկ նեղլիկ ճանապարհ, օբյեկտիվորեն դա կփակվի, բայց մենք չենք փակում, մենք չունենք նման ցանկություն, մեզ մոտ չկա նման մտադրություն փակելու ճանապարհը։ Այսինքն ոնց որ վարորդները չեն փակում ճանապարհը աշխատանքային նորվա վերջում խցանումների ժամանակ, իմ ազատ տեղաշարժվելու իրավունքը սահմանափակվում է, չէ՞, բայց այդ մարդիկ չունեն նման ցանկություն, օբյեկտիվորեն այդ վիճակում։ Այնպես որ մեր ոստիկաններին հրահանգավոր եք մի քիչ ուրիշ բան մտածել։